Ողջույն։ Էթիկայի եւ էսթետիկայի շրջանակում այսօր խոսելու ենք մարդկության ամենահին ընկերոջ՝ գինու մասին։ Այս խմիչքն ունի այնքան հին պատմություն, որ նրա մատուցման եւ օգտագործման շուրջ ձևավորվել է մշակույթ եւ փիլիսոփայություն։ Իհարկե ամբողջին ճանոթանալու համար շատ երկար ժամանակ է հարկավոր, բայց այսօր մենք կխոսենք հիմնական մի քանի կանոնի եւ սովորույթների մասին։ Տարբեր երկրներում տարբեր բաժակներով են խմում գինի։ Իդեպ վերջին տարիներին նաև դիզայներական լուծումներով գունավոր բաժակներն են մեծ տարածում գտել, բայց գինու համար ամենատարածվածը եւ ընդունվածը դեռ համարվում են դասական ապակուց բաժակները։ Իդեպ հենց ճիշտ բաժակի ընտրությունից էլ սկսվում է գինու վայելքը։ Անկամ սովորական թափանցիկ բաժակների մեջ միշտ կա տարբեր տեսակներ։ Սա սոմելեների ուղակի նախասիրությունների արդյունքը չէ, այլ հետազոտությունների, որոնք արվել են տարիների ընթացքում։ Նույն գինին տարբեր բաժակների մեջ ունի տարբեր համ եւ բույր։ Ասվածն առաջինը հասկացել կամ բացահայտել է ավստրիացի Կլաուս Ռիդելին, որը 1970-ականներին ներկայացրել է գինու տարբեր տեսակների համար հատուկ բաժակներ, որոնք բացում են ըմպելիքի համը, բույրը եւ լիարժեք դարձնում պահը։ Սոմելյեն 10 տեսակի բաժակ է կիրառել։ Կարմիր գինիների համար խորհուրդ է տրվում վերցնել մեծ բաժակներ, որոնք նման են կակաչի։ Այսպես գինին հարստանում է թթվացնով եւ բացվում է համային նոտաները, ավելի զգալի է դառնում բույրը։ Որքան խիտ ու հագեցած լինի գինին, այնքան բաժակը պետք է մեծ լինի։ Բացառություն են կազմում 5 կարմիր գինիները, որոնք կարելի է մատուցել նաև փոքր բաժակների մեջ։ Սպիտակ եւ վարդագույն գինիների բաժակն ավելի փոքր է եւ երկարավուն։ Դրանում գինին չի հասցնում տաքանալ, մի քանի կում եւ բաժակը դատարկ է։ Դա նրա համար է, որպեսզի ամբողջ ընթացքում գինին պահի իր համային նոտաները եւ դու կզգաք նրա բույրը։ Այս դեպքում բացառություն են 5 սպիտակ գինիները, որոնք խիտ են ավելի ու հագեցած։ Նրանք կարելի է նաև լայն բաժակով մատուցել, քանզի օդի հետ նրանք սկսում են ճակերտավոր ասած երկխոսել։ Կարծում եմ բոլորը գիտեք, որ բարձր եւ նեղ բաժակները նախատեսված են շամպայնի համար, բայց դուք այս բաժակներով կարող եք նաև մատուցել եւ խմել փրփրուն գինիները։ Բաժակների մեջ առանձնահատուկ նրբագեղությամբ տարբերվում են այսպես կոչված բուրգունդյան բաժակները, որոնցով ընդունված է խմել թանկարժեք շարդոնե, պինոտ նոյիր եւ բուրգունդյան այլ գինիներ։ Սկզբունքորեն իհարկե գինին կարելի է խմել նաև թղթե կամ պլաստիկե բաժակով, չէ՞ որ կարևորը միջավայրը եւ առիթն է, բայց նկատի ունենանք, որ գինու դեպքում կարևորը ոչ միայն բաժակի ձևն է, այլ տաքությունը։ Մեր երեկոները ջերմացնող այս խմիչքը սիրում է սառնություն։ Դրամաբանությունը հետևյալն է, որքան գինու համային խտությունը բարձր է, այնքան բարձր է ջերմաստիճանը։ Եթե ջերմաստիճանը եւ բաժակն արդեն ճիշտ են ընտրված, ապա պետք է հասկանալ, ինչպես բռնել գինու բաժակը։ Ֆիլմերում մենք շատ ենք հանդիպել, որ գինու բաժակը տեղավորում են ափի մեջ։ Իհարկե, գուցե կադրի կամ տվյալ տեսարանի համար դա շատ գեղեցիկ է, բայց գինու դեպքում հարկավոր է բաժակը բռնել միմիայն ներքևի հատվածից։ Կարևոր է նաև իմանալ, թե որքան պետք է բաժակի մեջ լցնել գինին։ Կարմիր գինիների դեպքում բաժակը լցնում են կիսով չափ, վարդագույն եւ սպիտակ գինիների դեպքում 2/3 չափով, իսկ փրփրուն գինիների դեպքում կարող եք լցնել փոքրինչ ավելի։ Սննդի հետ մատուցման հարցում միշտ պետք է հիշենք հիմնական կանոններից մեկը։ Կարմիր քաղցր գինին չի կարելի մատուցել եւ օգտագործել ձկնեղենի, քաղցրեղենի եւ շատ կծու ուտեստների հետ։ Հրուշակեղենի եւ մրգի հետ նախընտրելի է վարդագույն եւ թեթեւ սպիտակ, ինչպես նաեւ փրփրուն գինիները։ 4 կիսաչոր եւ կիսաքաղցր գինիները լավ համադրվում են բուսական բանջարեղենային ուտեստների հետ։ Կարմիր գինին եւ սպիտակ անապակը գարան, հորթի, թռչնամսի եւ խորովածի դեպքում կարելի է վերցնել։ Դե իսկ ծովամթերքի եւ թեթեւ աղցանների լավագույն ընկերը եղել է եւ մնում է սպիտակ գինին։
Եթե Հայաստանում առավոտյան վաղ ձեր գինի խմելը այնքան էլ օրինակ ողջունելի չէ, ապա Ֆրանսիան գինին համարվում է նախաճաշի մասնիկը։ Նրանք օրը չեն սկսում առանց մեկ գավաթ գինու, իսկ օրինակ Մոլդովայում գինին օգտագործում են օրվա տարբեր ժամերի։ Նրանք հատուկ մշակույթ ունեն եւ փոքր տարիքից սկսում են խմել գինին։ Այս խմիչքը հարբելու համար չէ, այն ռոմանտիկ երեկոների, գործնական երեկոյան հանդիպումների մասնիկն է կազմում, բայց ունի նաև հստակ ազդեցություն առողջության վրա։ Դրա համար գինի օգտագործելիս պետք է հիշենք, որ ամեն ինչ չափի մեջ է դրական ազդում։